Եթե դուք հույս եք դրե, հույս եք դրե Քոչարյանի վրա, խնդրեմ գնացեք, բայց ուր էր Քոչարյանը այն ժամանակ, ես չին պատկերացնում ես ինչա կատարում ես երկրում, այդ ալան թալան ինչ է դերկաված, եթե թշնամին 10 տարի է, եթե չգիտեմ միլիարդներով նոր սպառազինությամբ զինվում է, մենք ինչ ենք անում, երկիրն ենք թալանում այդ օրոք, իրանց օրոք, հա, այդ էլ մեր հակամարտը, կամ այդ էլ մեր հակակշիրը ադրբեջանցում, որ ինքը զինվում էր։ Պարոն Միքայելյան, ուրի միջանցքի մասին, թե Ադրբեջանը, թե Թուրքիան սկսել է առավել ակտիվորեն խոսել, դրա մասով ինչ կարող եք ասել, եւ որևէ պայմանավորվածություն, եթե ժողովրդի թիկունքին կայանա, Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ որևէ պայմանավորվածություն անձամբ նշրա, որ նման բան չկա, դրա համար մենք այսօր պետք է պինդ լինենք, համուր լինենք, մեզ, ես ին կառույցի հետ միասին, ես ին եմ անում, որ հզորանա մեր պետությունը, մեր կառավարությունը, որ իրա թիկունքում զգա, որ ուժ կա, մեր բանակի կողքին ենք էլ միշտ կլինենք, մենք գիտեք, արդեն երկու ամիսա որ սահմանում չենք, հենելի դուրս են հանել մեզի, որովհետև ինչ որ համալրվելա նոր ուժերով, հասկանում եք, բանակը պիտի համալրվի, բանակը պիտի կայանա, որ դու կարնաս ուժի տեսանկյունից, ուժեղի հետ են միշտ հաշվինեցնում, էդ ուրինք աշխարհի, տեսեք Վազգեն Սարգսյանի օրոք հետ քննադատողները միակ տարածաշրջանում ամենահզոր բանակը մենք ունեինք, եթե թշնամին ժամանակ ռիսկաներ, ինչ որ բան հարցակեր կամ փորձեր խոսքի մեջ ասել, հարցակվելու ենք Հայաստանի Հանրապետության վրա, դրա համար ես իմ խնդրանքն եմ ձեզ նաև, որ այսօր մեր լուր ժամանակ մենք չենք պատկերացնում, եւ տեսեք ինչ է կատարվում, մեր տերիտորիաների վերադասավորումը այդ ամբողջ աշխարհում, դու գիտեք Ուկրաինա, Պարսկաստան, Ռուսիա, ամեն իրանց շահերի վերադասավորումը մենք ոտատակ կլինենք, եթե մենք մի քիչ խելոք չլինենք, մենք եթե ուժեղ չենք, ես չեմ բացառում, թող բա պարզ ասում եմ, որ կարող եմ իր հարցակվեն Հայաստանի Հանրապետության վրա, հասկանում եք, այլ ինչի են կարգամությունից խոսում, լսի, եթե գործը, լսի, լավ էլի մի գնա ուրիշ դաշտ, ես դես լուրջ եմ խոսում քեզ, եթե մենք այսօր մի հատ ծրա բան ենք բռնել, որ հզոր չես, եթե ու մեզ խաղաղության ճանապարհը ինչ որ բանակցային փուլ ընդանում, մենք պետք է չխանգարենք, բայց նաև պետք է թույլ չտանք բանակցողը իր ուզած ձևը ոնց ուզի անի, ով ուզում ա լինի, բայց հիմա ոնց ուզում անում են, չէ՞, եթե քեզ ա այսօր հրապարակ գնալու եք, պարոն Միքայելյան, հրապարակ գնալու չան, գունեղ միջոց առում է կարավարը, գունեղ բառը մա դու կարաս ինձ բացատես, գունեղ ես վարչապետին եմ ցիտում, գունեղ դու գունեղ ես կապուտ շորավ ես, ես վարչապետին եմ ցիտում պարոն Միքայելյան, ես այդ գունեղ բառը չեմ հասկանում, մա կարաս ինձ բացատրես, գունեղ դու չա գունես, գունեղ դեղի չա լինում, մա կարա քասիկ ժորժան, մենք ես անկախ ամենից մենք պարտավոր ենք մեր անկախությունը նշել, աշխարհին ցույց տալու, որ ես քանից հետո մենք կանգնած ժողովուրդ ենք, անկախ ժողովուրդ ենք ու մեր անկախության համար կանգնել ենք ու հաղթելու ենք, պարոն Միքայելյան, ԿՊ ցուցակում ձեր չլինելը